Ծիծաղաղիդ վանացովի փոքրիկ յուղից արաբյան ծովներ մտնում գաղթագողի ամեն գիշեր մի տղա հանկարծ դղու շրթունքներին սարած մնաց երկու բար այն օրվանից սիրո համար կղզին կոչվեց աղթամար Բարև հրա։ Բայց ինչ ես մենակ, պապայի հետ չեք ներսում։ Հա, պապան գնաց իր գործերով, ես էլ տաքսի եմ սպասում։ Կանչել ես արդեն։ Հա։ Սպասեմ քո հետ միջով գա տաքսիդ։ Չէ, դու հանգիստ գնա։ Դե լավ։ Հաջող։ Մակար, գալիս եք, անհանգիստ է, բայց չէի զանգում։ Ամեն ինչ նորմալ է։ Ես հիմա հանդիպման եմ Մարա։ Շատ գործ ա կուտակվել։ Այսօր ուշ կգամ տուն։ Իսկ Տոման տուն է գալիս։ Սկզբում ուզում էր տուն գալ, հետո փոշմանեց, ասեց, որ ուզում է սալոն գնա։ Ես էլ չչնշեցի, մենակ թողեցի։ Բայց խոսեցիք, հաշտվել եք Մակար։ Հա, հաշտվեցինք։ Հուսով եմ, որ հասկացավ մեր մտավախությունները, իմ չպատճառաբանված խստությունը, ինչի հետ էր կապված։ Դու սալոնում ես։ Չէ, դեռ տանն եմ, մի քիչ գործերն եմ, բայց հեսա դուրս եմ գալիս։ Դե լավ, ես էլ գնամ, սպասում եմ։ Տուն գնալուց կզանգես, Մարո, կարողանամ ձեզ էլ վերցնել։ Լավ։ Համարեք ինչ ես սած կանգնել, չի գալիս տաքսի տուրը հասել։ Կհասնի։ Դե սպասեմ կգա նոր կգնեմ։ Այդքան շատ ես իմ համար անհանգստանում։ Այսինքն։ Չէ, առաջինը արկոյի մասն եմ մտածում։ Դե դու իմ ամենամտերիմ ընկերոջ։ Հա, դե, երևի դրա համար էր չէ արկոյին ինձ մոտ ուղարկել։ Դե մտածում ես, որ ամենալավ տարբերակը այն է, որ մենք հաշտվենք ու միասին լինենք։ Տոմոտ կփոխես։ Ուղղակի ուզում եմ հասկանալ ինչի ես որոշել, որ այդ ամենալավ տարբերակն է։
Զարմացա, որ իմացա դու ես Արկոյին ինձ մոտ ուղարկել։ Նախ հանգստացի Թամարիկ, ու տոնդ փոխի։ Ու չեմ հասկանում ինչ ես սենց նեղվել։ Չեմ նեղվել։ Ուղղակի ուզում եմ հասկանամ ինչի ես նման բան արել։ Չէ, լուրջ չեմ հասկանում ինչա կատարվում։ Կատարվում է այն Հրո ջան, որ դու սխալ ես։ Պետք չէր Արկոյին հույս տալ։ Արկոն քեզ սիրում է։ Ու ասեմ, շատ է սիրում։ Բայց ես Արկոյին չեմ սիրում։ Իսկ ինքը տենց չի մտածում։ Արկոն տենց է մտածում, որովհետև ես իրան ասել եմ այդ մասին։ Բայց ոնց հասկանում եմ, դու Արկոյի կարծիքը կարողացել ես փոխել։ Կարող եմ մի հատ էլ խփես։ Հրո, եթե դու դեռ չես հասկացել ինչա կատարվում, գոնե խնդրում եմ փորձիր հեռու մնալ ինձանից առանց կյանքս ավելի բարդացնելու։ Այսինքն, ինչա կատարվում, ինչ պետքա ես իմանայի, Թամարիկ։ Նամակից ես 10 րոպե անցել։ Չէի սպասում, որ սենց արագ կգաս։ Դե հա, ես քեզ ասեցի, չէ, եթե ես զգամ, որ դու իմ օգնության կարիքն ունես, քեզ անպայման կօգնեմ։ Հանգստացի նոր խոսա։ Եթե տաքսին տեսած չլինի, իսկ թվար թե վազելով ես եկել։ Չէի սպասում, որ այսքան շուտ կհասկանաս, որ իմ հարցում սխալվել ես։ Ոնց ես։ Լավ եմ։ Իսկ որտեղից ես գալիս։ Ինչ զարմանալի հարց եմ տվել։ Ուղղակի հարցնում եմ, որտեղից ես գալիս։ Չեմ զարմացել։ Սալոնից եմ գալիս։ Դե դու գիտես, որ ինձ Մարոնիրը սալոնում աշխատանքի է ընդունել։ Գիտեմ։ Ու ասեմ ավելին չեմ հավատում քեզ։ Չնայած նրան, որ դու շատ սիրուն ես խաբում։ Եթե իրականությունը չիմանայի, հաստատ կհավատայի քեզ։ Ինչ գործ ունես Ռաֆի հետ։ Նորից եմ քեզ հարցնում։ Ռաֆի տանը ինչ է իրանում։ Դու իմ հարցը լսեցիր, բայց ես քո պատասխանը չեմ լսել։ Աղբորս մոտ ինչի էր գնացել։ Ալո։ Նանե ջան, ինչ վիճակա հասցնում եք։ Հա, տիկին Մարո։ Անկամ հասցնում ենք չհերթագրված հաճախորդներին էլ սպասարկել։ Շատ լավ, ապրեք։ Դե ես արդեն դուրս եմ գալիս, կես ժամից սալոնում կլինեմ։ Անհամբեր սպասում ենք։ Տոման ինչով է զբաղված։ Տոման։ Տոման այսօր սալոն չի եկել։ Մարին մի պահ եկավ գնաց, բայց Տոման սալոն չի եկել։ Ես քեզ չեմ հասկանում։ Այսինքն հասկանալի չես էլ խոսում, որ ես քեզ հասկանամ։ Կարող եմ մազերիդ գույնից է։ Դե ամեն դեպքում բլանձին կայոտ է։ Կարող եմ մազերիդ գույնը փոխել ես, բնավորությունդ էլ հետնա փոխվել։ Թամարիկ։ Հիմա մի հատ խորը շունչ քաշի ու նորմալ բացատրի ինձ։ Ինչը ես այն չեմ արել։ Ես Արկոյի հետ խոսել եմ ու շատ պարզ բացատրել եմ, որ մեր մեջ ընկերությունից բացի ոչ մի բան չի կարող լինել։ Ուրեմն նորմալ չես բացատրում, Թամարիկ։ Որովհետև այդ խոսակցություններից հետո, քո այդ հանդիպումներից հետո Արկոն ավելի վստահ է, որ ամեն ինչ լավ է լինելու։ Իսկ ես որպես ընկեր, ընդամենը փորձեր եմ օգնել, այդքան բան։ Ես չեմ հավատում, որ դու ոչ մի բան չես հասկանում։ Չէ, արի փակենք այս թեման, լուրջ եմ ասում։ Որովհետև գնալով արդեն ջղայնանում եմ։ Ինչի։
Որովհետև արդեն սկսեցիր հասկանալ։ Չէ, իսկականից ավելի լավ է դու մազերդ գույնը փոխես։ Իրոք շատ վատ է անադարձել քո վրա։ Լուրջ եմ ասում։ Լսի Արկոն իմ ընկերն է ու ես ամենաերջանիկը կլինեի, եթե ինքը իմ կյանքում զբաղեցներ այն տեղը, որը իրենն է։ Թամարիկ տաքսի չի ուշանում։ Հա? Գնա, տաքսին կգա, ես կգնամ։ Բայց դու տաքսի չես էլ կանչել, չէ՞։ Դու տաքսի չես կանչել, չէ՞։ Դու ստեղ կանգնած ինձ էիր սպասում։ Հեռախոսդ կտաս տեսնեմ ուր է հասել տաքսիդ։ Թող ձեռքս։ Հենց հիմա հարցիս պատասխանի։ Լսի, ասեցի թող ցավացնում ես, թող։ Դու հենց հիմա պիտի պատասխանես, թե ինչ խաղի մեջ ես մտել։ Լսի, ուղղակի Ռաֆը զանգեց կանչեց իրանց տուն, դրա համար էլ գնացի, թող։ Դեմքից նայի։ Մոռանում ես դեմտովա կանգնած։ Կարող է ինձ ապուշի տեղից դրել։ Չեմ խափում։ Չեմ խափում, Ռաֆը զանգեց կանչեց իրանց տուն, դրա համար էլ գնացի։ Իրոք չեմ խափում, եթե չես հավատում, կարաս զանգես Ռաֆին էլ հարցնես։ Զանգի հարցրու։ Չեմ ուզում մտածեմ, որ էլի խափում ես ինձ Տոմա։ Ես հիմա դրսից տաքսի կնստեմ, կգնամ։ Հա, այսինքն դու տաքսի չես կանչել։ Դու ստեղ կանգնել ինձ ես սպասել։ Սպասել ես, որ ինչ անես, որ կռվես հետս։ Որ ասես ինչի եմ Արկոյին խորհուրդ տվել, որ քո մոտ գա։ Հա։ Այդ այնքան կարևոր թեմա է, որ կանգնել ու սպասել ես։ Չես արդեն չեմ հասկանում, լուրջ ինչա կատարվում, ոնց որ դու ես ասում, չեմ հասկանում։ Մարի։ Մամ գնաս սենյակ, ինձ այդ չգաս։ Մարի, ինչ ա եղել։ Ինչ ես դուրը փակում։ Ալո։ Ռաֆ Մարինա։ Չեմ հակարում։ Ինչ ա եղել։ Կոֆեն արդեն սառել է, անց որ իմաստ չունի արդեն գալդ։ Ռաֆ, ես քո տուն գալու պատճառով մեծ պատմությունների մեջ եմ ընկել ու դու ինձ հիմա պետք է օգնես։ Այսինքն։ Լսի, Գրիգն ու մնացածը իմացել են, որ ես քո տուն եմ եկել ու իրանք դեմ են, որ ես քո հետ շփվում եմ, էլ մեծ պատմություն ա դարձել ու հիմա ես քեզ խնդրում եմ դու ինձ օգնի, ես չգիտեմ այս պատմությունից ոնց դուրս գամ։ Լսում ես ինձ, Ռաֆ։ Լսում եմ, բայց չեմ հասկանում։ Հիմա դու տունն ես։ Հա, Ռաֆ, տանն եմ, իմ սենյակում եմ։ Փակվել եմ ստեղ, որովհետև եթե ստեղից դուրս գամ, սկսելու են էլի։ Ես այդ ընտանիքից արդեն բան չեմ հասկանում։ Ռաֆո, ես քեզ խնդրում եմ, եթե իրանք զանգեն, եթե իրանք հետաքրքրվեն ու ուզենան ինչ-որ բան իմանան, ես քեզ խնդրում եմ։ Դու ասա, որ դու ես ինձ քո տուն կանչել ու դու ես ինձ զանգել ասել, որ ես գամ։ Իմաստը։ Ռաֆ, ես եմ տենց ասել։ Իրանք երբ որ սկսեցին ինձ ճնշել, ես ստիպված տենց ասեցի, այդ հորինեցի, տենց ասեցի։ Ինչ ես նման բան արել։ Դու չես ճանաչում քո բարեկամներին, դու չգիտես իրանք ինչ տեսակի մարդիկ են։ Մի րոպե, բայց իրանց ինչ գործնա դու ուր ես գնում կամ ում հետ ես շփվում առհասարակ։
Ես քանի դեռ կախում ունեմ իրանցից, իրանց ցանկացած պահվածքին որոշումների վրա ազդեցություն ունենալու։ Ես հիմա ազատ մարդ չեմ։ Բայց այդ չի նշանակում, որ ես չեմ կարող հանդիպեմ այն մարդկանց հետ, ում հետ ինձ հաճելի է։ Այդ կապ չունի, Մարի։ Դու ոչ մեկի առաջ պարտավորվածություններ չունես։ Ու էսի քո կյանքն է ու դու պետք է որոշես ոնց անես ու ինչ անես։ Ռաֆ, կասես այն ինչ որ ես քեզ ասեցի։ Խնդրում եմ, ասա, որ դու ես զանգել կանչել ձեր տուն։ Դուրն են ծեծում, հեսա ես քեզ կզանգեմ, հա։ Ես վստահ եմ, որ այդ գրիքն է։ Խնդրում եմ, կասես այն ինչ որ ես քեզ ասել եմ։ Խնդրում եմ, Ռաֆ։ Մարի, ինչի պիտի խափեմ։ Ես դեմ չեմ, որ դու եկել ես։ Դու ինչ ես խափում։ Ռաֆ, խնդրում եմ քեզ, Ռաֆ, խնդրում եմ։ Մարի, չեմ խափելու։ Չէ, արի ամեն դեպքում փորձի բացատրել։ Ինչ էիր ասում։ Շատ հետաքրքիր է։ Բացի այդ հետաքրքիր է տահաճա, որ դասխեկից նման ինձ փորձում ես դասիրակել։ Հիմա ասած նամ ինչ ես տես նեղվել։ Այդ ինչ կա, որ ես պետք է հասկանամ։ Արկոն ընկերս է։ Հա ու ես եմ իրան ասել, որ գա ու քո հետ հաշտվի։ Որովհետև սիրում է։ Որովհետև կար ժամանակ, որ դու էլ իրան ես սիրում։ Չէ, ես իրան չեմ սիրել։ Դու հիմա ես դա ասում։ Բայց եթե այդ հարցը ինքդ քեզ տարի Մոսկվայում, միջև այս ամեն ինչը, միջև ստեղ գալը, ո՞նց կպատասխանեիր քո հարցին, Թամարիկ։ Հա՞։ Ճիշտ ես։ Այսպես կանգնելու ես ու նայես դեմքիս ու մտածես։ Ու գիտես ինչի։ Որովհետև ինչքան էլ որ ասես, որ առիթ չես տվել, որ Արկոն տես մտածի, որ առիթ չես տվել, որ Արկոն մտածի դու զգացմունքներ ունես, բայց մեկը տես չի։ Դու ես իրան հույս տվել, որ սպասի։ Ու եթե այդքան կարևոր է իմ կարծիքը, այդքան կարևոր է ես իմանամ ինչա կատարվում ձեր մեջ, ուրեմն պատասխանի իմ մի հարցին։ Ինչն է փոխվել, Թամարիկ։ Ու ես ինչ պետք է հասկանամ։ Ռաֆ, խնդրում եմ, հանկարծ չասես, որ ես եմ եկել։ Դու ուղղակի չես կարող պատկերացնես ինչ կլինի իմ հետ, եթե դու… Մարի, հանգստացի։ Լսի, մի բացի դուռը, եթե չես կարողանալու խաբես, խնդրում եմ, գոնե մի բացի դուռը։ Ռաֆ, գրիգն է, ես հաստատ վստահ եմ, որ գրիգն է։ Ես գիտեմ, որ ինքը եկել է իմանալու ես իրան խաբել եմ, թե չէ։ Ես քեզ խնդրում եմ, ուղղակի այս անգամ ինձ լսի ու մի բացի դուռը։ Ես անպայման մի բան կանեմ, մի բան կհորինեմ։ Մենակ խնդրում եմ, դու հիմա դուռը մի բացի։ Ռաֆ, լսում ես ինձ։ Ռաֆո։ Ես ինչ խաբար է, որ դուռդ փակ ես պահում։ Անկոչ հյուրերի պատճառով է, շատ են։ Հիմա ես անկոչ եմ, թե ոնց։ Քիչ խոսա, հա, Մարսել։ Հիմա էլ դու չես խոսում։ Մի քիչ առաջ ուզում էի, որ քեզ հասկանայի։ Դե խոսա, բացատրի։ Բացատրի հասկանամ, ես ինչ կապ ունեմ այս ամեն ինչի հետ։ Լավ, ոնց որ դու ես ասում, այս խոսակցությունը անիմաստ է։ Մի րոպե, Թամարիկ։ Ես տենց բան ասեցի, հա։ Ես ասեցի, որ անիմաստ է։
Դու քեզ կողքից լսում ես։ Ես ընդհանրապես խնդրում եմ, որ չխառնվես իմ կյանքին։ Չես արդեն չափից շատ է։ Լուրջ եմ ասում, չափից շատ է։ Դու նորմալ ես, աղջիկ ջան։ Նոր դու ես ինձ քաշում քո կյանքի մեջ երկու ձեռքով։ Պետք չէր Արկոին ուղարկել իմ մոտ, որ ինքը իր զգացմունքները ինձ խոստովանի։ Հատկապես երբ որ ես ասել եմ իրան, թե ինչ եմ զգում։ Իսկ դու ինձ հարցրել ես, ես ինչ եմ զգում։ Ես չգիտեի, որ քո մասին պետքա մտածեմ։ Քո զգացածի, կներես։ Արկոն է իմ ընկերդ, Համարիկ։ Ու կապ չունի ես իր հետ կվիճեմ, թե չեմ վիճի, կամ ինչ կլինի։ Եթե Արկոն ինչ-որ խնդիր ունի, թեկուզ եթե այդ խնդիրի իմ համար այդքան էլ լուրջ չի։ Ես փորձում իր կողքին լինեմ։ Գոնե խորհրդով, գոնե լսելով, որովհետև իմ ընկերն է։ Հասկացա։ Ուղղակի ես ընդհանրապես խնդրում եմ, որ չխառնվես իմ կյանքին, ընկերոջդ սխալ խորհուրդներ ես տալիս։ Ու կներես, որ մտածեցի իմ մասին էլ պիտի մտածես։ Դու ինչի պիտի իմ մասին մտածես։ Մարի, ինչի չես պարկել, խնդրեցի չէ, որ գաս պարկես։ Թե եմ բերել խմի ու պարկի։ Չեմ ուզում, մի արա։ Ինչը չես ուզում, ամբողջ մարմնով դողում ես։ Դերի ջերմություն էլ կունենաս, թող տեսնեմ։ Ման ոչ մի բան էլ չունեմ, թե այդ վերցրու իմ սենյակից գնա սենյակիցս։ Մարի, ինչ ա եղել։ Ինձ թվում է դու այդ հարցի պատասխանը ավելի լավ պետք է իմանայիր։ Ես քեզ լիքը ասել եմ ինչ ա եղել։ Դու շատ լավ գիտես ինչ ա եղել, նենց որ հիմա վերցրու թե հետ ու գնա սենյակիցս։ Գնա իմ սենյակից, մամ։ Կխմես ես թեյը։ Հավաքի քեզ, Մարի, հավաքի քեզ։ Դու իրավունք չունես լացելու, հավաքի քեզ։ Ասում ես ինչի ես սենց փակվել տան մեջ։ Որ չխանգարեն։ Ու սենց ինչքան ես թաքնվելու ու փախնելու մարդկանցից։ Ես ոչ մեկից չեմ թաքնվում։ Ու առավել եւս չեմ փախնում։ Բա մի քիչ առաջ լրիվ ուրիշ բան էիր ասում։ Աղբոր պես էլի։ Կարող է հարցակնության ես եկել գոր։ Եկել եմ, որ քեզ տնից դուրս հանեմ։ Ոչ նորմալ դասի ես գալիս։ Ոչ համերգներին ես մասնակցում։ Տղերքով հավաքվում ենք չես գալիս։ Էս ինչ ես անում դու քո հետ, Ռաֆ։ Ես դրա համար իմ պատճառներ ունեմ։ Մամատ հաստատ կռիվ կաներ քո հետ, որ սենց քեզ մեկուսացրել ես ամեն ինչից։ Ու մենակ չասես, որ մամայիդ համար ես այս վիճակում։ Ռաֆ, հոդու երեխա չես։ Տենց մի նայ, մեծ մարդ ես։ Պիտի ապրել շարունակես, կարողանաս գործերը տանել։ Ու հենց այս կետից, հենց հիմա դու լիքը նպատակներ ունեիր։ Ճիշտ ես, ունեի։ Բայց հիմա չունեմ։ Ոչ նպատակ, ոչ էլ ցանկություն, ինչ որ մի բան անելու։ Ուրեմն թող որ քեզ օգնեն։ Իդեպ այսօր տղեկով տեղ ենք գնում ու դու գալիս ես։ Չէ։ Ես քեզ հարցնում եմ, ասում եմ գալիս ես։ Հավես չունեմ։ Կարող է նոր ընտանիքը տա այս տրամադրությանդ պատճառը։ Եթե հա, ընդհանրապես կհիասթափվեմ քեզանից։ Ռաֆ, մի հատ թափ տուր քեզ։ Դու թույլ մարդ ես։ Այսքան ժամանակ ապրում էիր, չէ՞, ու վատ չէիր ապրում։ Հիմա ինչ հայտնվել ընտանիքը, դու պարտավոր ես ավելի լավ ապրելու։
Եթե իրոք տենց է ոնց որ ասում էիր, որ իրանք քեզ պետք չեն։ Ուրեմն ապացուցի, որ մենակդ գլուխ կհանես։ Մանավանդ որ մորդ բան ես խոստացել։ Հիմա ոնց որ հոգեբան լինեմ։ Չգիտեմ էլ ինչ ասեմ, որ հասկանաս։ Բայց սենց ճիշտ չի։ Մի արա սենց Ռաֆ։ Բարև ձեզ աղջիկներ։ Տոման չի եկել։ Ոչ, Տիկին Մարո, պետքա գար։ Մեզ ոչինչ չի ասել, չի զանգել, չի պայմանավորվել։ Ուզում եմ ասել հենց այնպես էր գալու։ Հա, ասել է որ սալոն է գալիս։ Տարնակը պիտի վաղուց արդեն հասած լիներ։ Հավաքած համարն այս պահին անհասանելի է։ Խնդրում ենք փորձել մի փոքր ուշ։ Անհասանելի է։ Սկսում եմ անհանգստանալ։ Լավ աղջիկներ, ես իմ սենյակում եմ։ Չէ, անհնար է այս սեր չի։ Գուցե կապվածություն է կամ ուրիշ մի բան, բայց ոչ սեր։ Ախր չի կարող սերը այսքան անսպասելի ու անպատասխան լինել։ Ես ոնց կարող էի սիրահարվել մեկին, ում կողքին քայլելն անգամ արգելված է։ Ես ոնց կարող էի այսքան հարազատ համարել մեկին, ում ես ու իմ ընտանիքը ամենամեծ ցավն ենք պատճառել։ Բայց խաբել էլ ինքս ինձ չի ստացվում։ Էն ինչ զգում եմ հիմա, առաջին անգամ եմ զգում։ Ես առաջին անգամ եմ այսքան կարոտում, առաջին անգամ եմ ուզում անընդհատ կողքին լինել։ Թեկուզ վիճենք, թեկուզ չհասկանանք իրար, բայց կողքին լինեմ։ Ես ինքս ինձ մոռացած գնում եմ էմոցիաներիս հետևից, այդ ճիշտ չի։ Ես զգում եմ, որ մեծ սխալ եմ անում, բայց կանգ առնել էլ չի ստացվում։ Ես ես ինչ եմ անում, Աստված իմ, ինչ եմ անում։ Ինչի եմ սիրում մեկին, ում պետք չեմ։ Իմաստը, ինչի։ Ինչի եմ ես ինձ տանջում։
Ես այսքան ճանապարհ չեմ կտրել անցել, որ ստեղ պարտվեմ։ Ամեն ինչ դեռ կորած չի։ Հələ ոչ մի բան կորած չի։ Ալո։ Որտեղ ես, Մարի։ Տանն եմ, բայց արդեն դուրս եմ գալիս։ Սալոն ես գալիս։ Հա, ինձ վատ էի, զգում տուն եկա, բայց հիմա արդեն լավ եմ, հետ եմ գալիս։ Մարի, իսկ Տոման։ Տոման ինչ։ Կարող է ձեր տաննա։ Չէ։ Չի զանգել քեզ կամ Սուսանին։ Տարօրինակ կլիներ, որ զանգեր ինձ։ Իսկ մամային չգիտեմ, զանգի մամայից էլ հարցրու։ Լավ, դե արի, ես եմ այստեղ սպասում եմ։ Բարև ձեզ։ Բարև Տոմ ջան։ Բարև ձեզ։ Հեռախոսիդ նայել ես։